Մինչև զեկուցվող հարցերին անդրադառնալը փոխվարչապետ Համբարձում Մաթեոսյանը կարևոր համարեց, որ ներկայացվի զեկուցվող հարցերից մեկը։ Նախագիծ, որի շուրջ կառավարության նախորդ նիստին հանձնարարական էր տվել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որ քայլեր ձեռնարկվեն պետական կենսաթոշակների չափի բարձրացման ուղղությամբ։ Նախատեսված էր սեպտեմբերի 1-ից կենսաթոշակները բարձրացնել 3000 դրամով, սակայն պետք էր ավելի մանրամասն աշխատել նախագծի վրա, որ կանոնը գործեր կենսաթոշակ ստացող բոլոր խմբերի համար։ Ուստի հոկտեմբերի 1-ից ամեն բան իր տեղը կընկնի, հավաստիացրեց նախագծի մանրամասները ներկայացնող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը։ Այս նախագծի ընդունման արդյունքում 16600 կենսաթոշակառուների և 5186 զին կենսաթոշակառուների և շուրջ 75000 նպաստառուների համար սեպտեմբերի 1-ից կավելանան կենսաթոշակն ու նպաստները։ Այսինքն մինչև այս որոշումը այն խումբը, որը որ սահմանված օրենքով և բանաձևով 1900 դրամ էր բարձրացել կամ 2500 դրամ, այդ մնացած հատվածը հոկտեմբերի կենսաթոշակի հետ ուրեմն կստանա։ Ասեմ, որ այս 75000 նպաստառու սա ծերության նպաստ ստացողներն են, որոնք ըստ էության ոչ թե կենսաթոշակների մասին օրենքով իրենց ուրեմն թոշակները ոչ թե բարձրացում են կենսաթոշակառուների մասին օրենքով, այլ նպաստառուների մասին օրենքով, հետևաբար մենք որոշեցինք, որ նաև պետք է իրենց ուրեմն նպաստը բարձրացնենք, որպեսզի նվազագույն կենսաթոշակի չափին լինի։ Ընդհանուր առմամբ 97000 շահառուի համար սեպտեմբերի 1-ից կավելանան ուրեմն կենսաթոշակն ու նպաստերը, որը որ կստանան հոկտեմբեր անցվա թոշակի հետ միասին։ Իսկապես մեր կառավարության համար կարևորագույն նպատակներից մեկն է եւ այս սոցիալական խնդիրների լուծման միջոց կարևորագույն գործիքը տեղի գտել կառավարության 2021-26 թվականների ծրագրում, որում մենք փորձում ենք նվազագույն կենսաթոշակի եւ կենսաթոշակի միջին չափերի հավասարեցումը համապատասխանաբար պարենային եւ սպառողական զամբյուղների արժեքներին հավասարացնելը և կարծում եմ այս քայլը նույնպես կարևոր առաջընթաց էր։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյանը հայտնեց, որ կառավարության գործընկեր համարվող բանկերի թիվը ավելացել է ևս մեկով, այսպիսով կենսաթոշակ և նպաստ ստացողները 4 բանկերից օգտվելիս կունենան հնարավորություն անկանխիկ վճարումներ կատարելիս ստանալ 10% հետ վճար։ Հիմա զեկուցվող հարցերի մասին։ Հայաստանում սուբվենցիոն ծրագրերի իրականացման համար կառավարությունը շուրջ 693 միլիոն դրամ կհատկացնի 6 մարզի՝ Արարատի, Գեղարքունիքի, Լոռու, Շիրակի, Սյունիքի և Վայոցձորի մարզպետարաններին։ Ծրագրերի մի մասը ավարտվել են, մի մասը ավարտական փուլում են։ Այս ծրագրերը ընդհանուր առմամբ 15 են, դրանք 11 բնակավայրում են իրականացվել և 3 ծրագիր կա, որոնք 22 թվականի են, այսինքն արդեն ավարտվել են 22 թվականի ծրագրեր։ Այսպիսով ըստ նախարար Սանոսյանի ստացվում է, որ հունվարից սկսած մինչև հիմա 303 ծրագրի համար կառավարությունն արդեն տրամադրել է 8 միլիարդ 758 միլիոն դրամ սուբվենցիաների համար։ Փոխվարչապետ Մաթևոսյանն էլ ավանդույթը չխախտելով հերթով կարգով մանրամասնորեն ներկայացրեց 6 մարզերի շահառու բնակավայրերում իրականացվող աշխատանքները, ապա գնել Սանոսյանից հետաքրքրվեց, թե որ փուլում է 2023 թվականի սուբվենցիոն ծրագրերի հայտերի ընդունման գործընթացը։ Եթե նախկինում նախագծերի համար համայնքներին տրամադրում էինք 2 ամիս ժամկետ, որը իրականության մեջ հաճախ չէր բավարարում, հիմա 4 ամիս ժամկետ ենք տրամադրել և դեկտեմբերից սկսած մենք արդեն բոլոր գործընկերների հետ ձեր գլխավորությամբ կավարտենք հայտերի քննարկման փուլը, կվերադարձնենք համայնքներին, որոնք որ դրական պայմանով կվերադարձնենք, համայնքները դեկտեմբերից սկսած կարող են մրցույթները հայտարարել դեկտեմբեր, հունվար, փետրվար ամիսներին և փաստացի այդ ամիսներին ունենալ արդեն շինարարական ընկերություններ, որոնք կարոնը բացվելուն պես արդեն կարողանան աշխատանքներ իրականացնել։ Գնել Սանոսյանը նշեց, որ 2023 թվականի սուբվենցիոն ծրագրերի համար արդեն ստացել են բավական մեծ թվով հայտեր, ընդհանուր առմամբ 112 միլիարդ դրամի, այն համեմատած նախորդ տարիների հետ աննախադեպ մեծ է։ Օրակարգի հաջորդ հարցի զեկուցողը դարձյալ նախարար Գնել Սանոսյանն էր, Հայաստանում ավտոտրանսպորտային միջոցների շուկաների համար կսահմանվեն նոր պահանջներ։ Վերցրել ենք տարբեր երկրների փորձ և փորձել ենք ունենալ քաղաքակիրթ շուկայի պատկեր, սահմանվել է, որ այնտեղ բազմաթիվ ծառայություններ պետք է լինեն, ընդ որում և ֆինանսական, և ոստիկանական, և մաքսային, որպեսզի այդ շուկային ոչ միայն ուղղակի մեքենա գնել վաճառել լինի, այլ նաև հնարավոր լինի մաքսազերծել մեքենան, հնարավոր լինի տեղում
այդ մեքենան գնելուց հետո հաշվառում իրականացնել, պետ համարանիշները ստանալ։ Սահմանվել են մի շարք այլ չափորոշիչներ եւս, օրինակ շուկա այցելող քաղաքացիների համար հատուկ ավտոկայանատեղիներ պետք է սահմանվեն։ Փոխվարչապետ Համբարձում Մաթեոսյանն էլ տեսակետ հայտնեց, որ որոշման ընդունումը կօգնի ոստիկանության գերծանրաբեռնվածությունը փոքրինչ թեթևացնելուն։ Տիգրան Ուագիմյան, Հորիզոն։